Ներկաներին, գեցեք ձեր ներկայության համար, գեցեն բոլոր են հայերը, Հայաստանում բոլոր են ապրողները, ովքեր չեն հաշտվում այս պարտվողական ընթացքի հետ, գեցեն բոլոր նրանք, ովքեր ասում են հաղթանակի տեր ենք լինելու, և բոլոր են Փալլասները, ովքեր պարտության սիմվոլներ են, փռվելու են ազնված ձեռք հայերի ոտքերի տակ, առաջի հերթին ձեր ոտքերի տակ. Ուզում եմ նաև ասել այն բոլոր հայերը, ովքեր կուզեին գալ եւ տեղյակ չեն եղել, հարգելիներս, ուզում եմ պարզապես ասել, մենք հանդիպումների էինք այս ընթացքում տարբեր համայնքներում, եւ մեր միջոցառումները, որ ընթացան նաև տարբեր դեսպանատների առաջ, հավատացեք, նրանք նույնպես կարևոր էին, եւ մենք Արցախի հարցն էինք վերանում, եւ մենք շեշտում էինք առանձնահատուկ կերպով այն, երբ Միացյալ Նահանգներից հայտարարեցին, որ Ալիևը այնքան բարեհաճ գտնվեց, որ համաներում է շնորհում այն արցախցիներին, ովքեր ինքնակամ կընդունեն Ադրբեջանի քաղաքացիությունը եւ այլն եւ այլն, այսինքն ինքնակամ կմղվեն սպանդի, հլա մի դրաս նայի է, հլա մի դրաս մարդասիրությանը նայի է, քիչ մնում ուշքը, հրա տենց սուտ արժեքներով ոնց են ապրում, ոնց են խաբում, չնայած ինչ ենք զարմանում, այդ արևմուտքը ասում էր վերջ, ի՞նչ ռուսական գազ, բայց այդ նույն արևմուտքը բոլորը էներգիկին հարցրեք տասել, բանից չէ, ինչ է, Ադրբեջանից է առնում, իմ ընկեր Ներսես Աթաբեկյանը մի շշմելու 4 տողանոց բանաստեղծություն ունի ժամանակը բնութագրող, դուրը բացվում է, մտավ Չարչին, դուրը փակվում է, Չարչին գնաց, բուն Հայաստանից քերեց Լաչին, Չարչին արթուն է, մարդը քնած, այ հիմա դրան մեզ ծախում են, արա մնացել են քնած, մի հատ պիտի զարթնենք, մի հատ տենանք, լավ գոնե չարցնենք, այդ քանիս արժենք, ի՞նչ արժենք, բավարար ի՞նչ արժենք, որ կանք, ելնում են, գալիս են, ասում ենք, ինչի համար ենք, եւ գուցե իսկապես պրծել է Հայաստանը, գուցե իսկապես Չարենցյան ասած այդ միֆը ծնորքեր է Նայրին, եւ հիմա եկել են այս ողորմելի գոյանքները, այս քպրական գետնակարշները, թրքակայլական ոհմակը, որ ախր եթե թրքակայլական են ընդեղ էլ մի շանտեղ չեն դնում, դնում կանգնում են, նայում են սրած նկարներին, արա ողորմելու կերպար, եւ են մի հատ խումբ կար, որ հետևից անասնական ժպիտը պարզել է, այն Էրդողանը խիստ հայացքով նայում էր, արա ինչի վրա է քրթվում, այ դավաճան բճեջ, այդ էր ասում, ուղղակի չեր հնչեցնում, բայց ամբողջ նկարի հայացքը դա է, եւ եթե պատկերացրեք, եթե այսօր Հայաստանը ներկայացնող այդ առաջային դեմքերը գնում են այդպես սողալով, քցնելով, երկրորդ երրորդ կարգերում հայտնվելով, պատերաստ ներկայացնեք, ժողովրդին ինչ օրը կդնեն, արա այսինքն հասկանում եք, այս մուրացողների խումբը, ես ասել եմ եւ էլի եմ շեշտում, որ ես որ ասում եմ խաղաղություն եմ բերել, այդ սուտը, որ պարբերաբար ասում եմ եւ պարբերաբար զոհում եմ մեր զավակներին, այդ սուտը, որ հրամցնում է, գիտեք ինչ ասացվում, ոնց որ փոթորկված օվկիանոսի վրա մի տաշեղ նետես, ասես այս տաշեղը հեսա օվկիանոսը խաղա, այս քպեական ողը տաշեղը, իրենից ինչ է ներկայացնում, որ աշխարհակաղակական այս երևույթների մեջ բերի խաղաղություն, ես սա իր հերթին Անգլիայից լորդերի պալատը ներկայացնող քոքսը ինչ ասեց, Կերելայնը ինչ ասեց, որ անտատ Արցախ էր գնում գալիս, դիմելով հայերին ինչ ասեց, ասեց, այդ սուտ խոստումների խաղաղության մի հավատացեք հայեր, նրանք սուտ խոստումներ են, պայքարեք ձեր հայրենիքի համար, պայքարեք ձեր ազատության համար, ձեր իշխանության համար, սրանք պարտության սիմվոլներն են, բոլոր նրանք, ովքեր խաղաղություն են փնտրում, սրանց հետ չեն կարող ստանալ, պարտության սիմվոլներին ոչ մեկ շանտեղ չի դնում, այսօր ամբողջ աշխարհը ծիծաղում է սրանց դեմքով մեզ վրա, բայց ես ուզում եմ այդ աշխարհին ասել, մենք այնքան էլ ծիծաղելի չենք, մենք մեր հաղթականությունը ցույց ենք տալու, մենք մեր միջի դավաճաններին դուրս ենք բերելու, մեր միջի դավաճանները ռազմական օրենքի ողջ խստությամբ իրենց պատիժն են ստանալու, եւ Արցախի մեր եղբայրները չեն լինելու մենակ, մեր աջակցությունը ստանալու են հաղթական օրեն, իսկ դավաճանների համար ձեզ հավի նման պիտի մորթեն, դավաճանացին ձեր մոր ծոցում, պատմության նեխած աղբանոցում ձեզ հավի նման պիտի մորթեն, մարդկային բարքերն արդեն խորթ են, մեր դեմ հավատի դուրն եք գոցում, ձեզ հավի նման պիտի մորթեն, դավաճանացին ձեր մոր ծոցում։